Varun Khagakhapet haytnume vor nergayumas entanume nakhapatrastakan ashkhatakner Gegasaki nakhkin marzadprotsi himnanorokman ashkhatankneri nakhagtsanakhashmayin pastatghtere parz aynuhetev hamar ir portsakhnutyan ugarkelu hamar. Շնորհակալեմ հաջորդը։ Գողական 116 ուսումնասիրել եւ Երևան քաղաքում տենիսի կորտեր կառուցելու վերաբերյալ ներկայացնել առաջարկություն։ Պարոն քաղաքապետ հայտնում է, որ հունվարի 22-ին վերոգրյալ հանձնարարականի կատարումն ապահովելու նպատակով շրջաբերական է առաքվել վարչական շրջանների ղեկավարներին, վարչական շրջաններում թենիսի կորտեր կառուցելու համար համապատասխան տարածք տրամադրելու մասին, որին ի պատասխան որոշ վարչական շրջանների աշխատակազմեր իդեմս Արաբգիր և Շենգավիթ վարչական շրջանների ներկայացրել են հստակ տարածքներ, իսկ մնացյալ մասով հայտնում է, որ դեռ ընթանում են քննարկումներ տարածքի համապատասխան ընտրության ուղղությամբ։ Միաժամանակ հայտնում է, որ քանաքեր Զերթուն վարչական շրջանում թենիսի կորտ կառուցելու համար արդեն իսկ ընթանում են կորտի կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթեր պատվիրելու նպատակով մրցույթ հայտարարելու համար տեխնիկական առաջադրանքի կազման աշխատանքները։ Այսքանը։ Խոսքը գնում է Մայր Հայաստանին հարակից ավտոկայանման տարածքին, ճիշտ եմ, չէ՞, պարոն Հովակիմյան։ Այո, պարոն քաղաքապետ։ Խնդրեմ, պարոն Հովակիմյան։ Պարոն քաղաքապետ, այո, Մայր Հայաստան արձանի կողքը ավտոկայանատեղին, որտեղ նաև մենք ֆուտբոլի դաշտ էինք որոշել կառուցենք, բայց թենիսի կորտերի համար ավելի նպատակահարմար է եւ շատ գեղեցիկ կլինի այնտեղ։ Շատ լավ, այդ ֆուտբոլի դաշտը չկառուցեցինք, որովհետեւ որոշակի, այսպես ասած, այդ անջատվածությունը կար եւ սպորտի վարչությունը այլ տարբերակներ էր առաջարկում։ Մենք հիմա նաեւ կառավարության որոշում ենք շրջանառել, որով որ առաջարկում ենք, որ մի կահամալիրը մեր բալանս տեղափոխվի, որտեղ որ կկազմակերպենք մենք համայնքային սպորտային միավոր, որի կարիքը շատ ունենք, ճիշտ եմ, չէ՞, պարոն Մակվեցյան։ Այո, պարոն Ավինյան, շատ ունենք այդ մարզահամալիրի կարիքը, որտեղ միջազգային մրցաշարեր ենք անցկացնում, տենց տրիբունայով մեծ դահլիճ չունենք։ Շատ լավ, շնորհակալ եմ։